Բարև ձեզ, եթերում լուրերն է։ Արդեն 10 օր է Արցախը ամբողջական շրջափակման մեջ է։ Տեղեկատվական շտաբը հաղորդագրություն է տարածել, որում ասվում է, որ դեկտեմբերի 12-ի առավոտյան ադրբեջանական կողմը բնապահպանական կեղծ պատրվակներով փակել է Լաչինի միջանցքը, որը Արցախը Հայաստանի եւ արտաքին աշխարհի հետ կապող միակ ճանապարհն է։ Ադրբեջանական գործողությունների հետևանքով Արցախի 120,000 բնակչությունը, որից 30,000-ը երեխաներ են, հայտնվել են հումանիտար ճգնաժամի մեջ։ 1100 քաղաքացի, որից 270-ը անչափահաս, ճանապարհի արգելափակման հետևանքով տուն վերադառնալու հնարավորություն չունի։ Արցախի բժշկական հաստատությունների վերակենդանացման բաժանմունքներում գտնվող ավելի քան 2 տասնյակ առողջական լուրջ խնդիրներ ունեցող հիվանդներ, որից 13-ը երեխա է, Հայաստան անհապաղ տեղափոխման կարիք ունեն։ 350 հիվանդ չեն կարողանում բուժում ստանալ Հայաստանում։ Արցախում ժամանակավորապես դադարեցվել են բոլոր պլանային վիրահատությունները։ Հայաստանից ամեն օր 400 տոննա սննդամթերք եւ դեղորայք հնարավոր չի լինում հասցնել Արցախ։ Տրանսպորտային ամբողջական շրջափակումը սպառնում է սննդի, դեղորայքի եւ վառելիքի պակասով։ Ստեփանակերտի մթերային խանութներում օրեր շարունակ նույն տխուր իրավիճակն է։ Արցախ TV-ի մեր գործընկերները այսօր եւս անդրադարձել են խանութներում տիրող իրավիճակին։ Մանրածախ առևտրով զբաղվողների համար պարենի պակաս նորեցոր զգալի է դառնում, դատարկում են դարակները։ Չունեմ այս պահին գրեչկա, բրինձ, շաքարավազ, ոսպ, երշիկեղենս էլ վերջանում է, 10 օր այս ոչ մի տեղից ապրանք չեմ ստանում, բայց եղածն էլ քիչ-քիչ եմ տալի ժողովրդին, որ բավարարվեն այդքանով, միջև տեսնենք ինչ կդառնանք։ Կրուպեղենի ցապակասությունը, գրեչկա չունենք, ոսպը չկա, դե շաքարը պեսոկը չկա, ընդհանրապես ձեթը մի քիչ ունենք դեռ, ընկել բանջարեղեններից չկա, կարտոշկա, սող, գազար։ Բանջարեղենի խանութներն ավելի վաղ են դատարկվել, դատարկված են արկղերը, չկա կարտոֆիլ, գազար, բազուկ, կաղամբ, սող, մրգեղենն էլ վերջանում է։ Այս կամ այն ապրանքը գտնելու համար քաղաքացիները ստիպած են լինում մի քանի խանութ մտնել։ Դե հայրացած հետ եմ եկած վերջինը, հա, կավիչ Պրծավա, գրեչկա եմ ուզել լաչի, ծեցը գրեչկան, ոդը հիշկա է լողեն, կարբոսի, հա, այս ամենացով տան, դե իմը ասը ստանքա։ Մանրածախ առևտրով զբաղվողների հիմնական մասը դատարկված դարակները համալրել են խանութի պայուստում ունեցած վերջին պաշարներով, խանութներում նաև երշիկեղենի, կատնամթերքի, ջրեղենի և ծխախոտի պակաս կա։ Ենա պեներ կար պատվիրում ենք ասմա օնինք վեջ կար վեջ, օրինակ սոր գրան կենձի, իրկե գրան կենձի ին որլալ է, դարոնիք ին որլալ եկալ չն, ձակաշ չն կիրել, կալբասին որնա սոր եկալ չն կիրել չն, ջերմուկ էր կորա պատվիրած հարակա վեջ, տիպեներ կալի երևի ուր ասմոտ էլ չկա, դրա այդի մզել չեն եկլի այդքան։ Հիմնական ու մեր խանութում այս պահի դրությամբ չունենք հնդկաձավար, բրինձներ, մակարոնեղենի տեսակներից մնացելա լրիվ քիչ քանակությամբ, շաքարավազ ընդհանրապես չունենք, շաքար չունենք, իսկ դարակներում դրվածներն էլ արդեն պահեստում եղածները վերջի տեսակները բերել ենք, որպեսզի մեր բնակչությունը գոնե ամեն մեկը մի կիլոգրամի չափով տանեն։ Հաշվի առնելով ստեղծված իրավիճակը, սննդամթերքի առևտրով զբաղվողներին գյուղի և գյուղատնտեսության աջակցության հիմնադրամը տեղեկացնում է, որ պահեստներում առկա է սննդային հաճարի բավարար քանակության պաշար, պատրաստ է տնտեսվարողներին տրամադրել։ Տրամադրման ձևաչափը որոշվել է հետևյալ կերպ՝ խանութներին, տնտեսվարող սուբյեկտներին, որոնք զբաղվում են առևտրով, մոտենում են հիմնադրամի պահեստներ, այնտեղ վճարումը կատարում են, տրամադրվում է համապատասխան չեկը, փոքր խանութներին տրամադրվում է մինչև 50 կիլո, արդեն համապատասխան մեծ խանութներին մինչև 100 կիլո։ Գյուղի և գյուղատնտեսության աջակցության հիմնադրամը հաճարը տնտեսվարողներին տրամադրում է ինքնարժեքով, կիլոգրամը 393 դրամով, այսքանով չեն սահմանափակվելու։ Պահեստներում առկա են նաև ոլորի, ցորենի, գարու և հնդկացորենի պաշարներ, մաքրման ու զտման աշխատանքներից հետո դրանք նույնպես տրամադրելու են խանութներին։ Գենադի Երեմյան, Դավիթ Հակոբյան, Վլադիմիր Հոլովչենկո, օրլարատվական։ Արցախի պետնախարար Ռուբեն Վարդանյանը այսօր Facebook-յան ուղիղ եթերում անդրադարձել է ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի նիստին։ Բարելուս, հարգելի սիրելի արցախցիներ, բոլորին ողջունում եմ ու ուզում ասեմ, երեք ու գիտեք շատերը, որ ՄԱԿ-ում անվտանգության նիստը բաց եղել,
որում քնարկվում Արցախի հարցը։ Եվ դա ուրախալի է, որտեղ իսկապես դա շատ կարևոր է, որ նորից հնչեց Լեռնային Ղարաբաղի Արցախի հարցը ամենաբարձր դրվագության քնարկման օրակարգում։ Եվ շատ կարևոր, որ արտագաղթը մի կողմանի է, դա անընդունելի է ճյուղատարումը, ես 200 ժամից ավել արդեն Արցախի ճանապարհը բլոկադայի մեջ ենք, և այդ ամբողջ աշխարհը, բոլոր երկրները իրենց արձագանքը շատ կտրուկ էր և բարձ, սա անընդունելի է, և պետք է բացի առանց նախապայմանների կամ քննարկումների, բայց մեկ ընդհանուր որոշումը դենց էր, սա անընդունելի իրավիճակը։ Ես ուզում շնորհակալություն հայտնել բոլոր մարդկանց և կազմակերպություններին և պետություն, որ արել են այդ ամեն ինչը, և նույն Հայաստանի կառավարությունը զբաղվել է դրանով, և այդ կարևոր էր, որ իսկապես համախմբան բաներ, և կարևոր էր, որ այդ բանը մենք կարողացանք անցկացնենք այդ կողմից, և իրավաբաններով նկաշխատել են, և մարդիկ, որոնք աջակցել են ամեն ինչին, շատ շնորհակալություն ու այդպես։ Իգոր շատ կարևոր է, որ իմ հարցազրույցս նվերնոցականետ արձագանք ստացել է, և ես հասկանում որ շատ մարդկանց մոտ էմոցիոնների կան, որոնք թվացել է, որ ես շատ կոշտ եմ եղել, ես հաշվում ես երջակում միակ ճանապարհն է ազնիվ ու պարզ ասել են, ինչ որ դու զգում ես, և ես ասել եմ և նկատեմության մարդկանց, որ իսկապես տենց մոտեցում եմ ցավոքսրտի ծուսաբերել ես իրավիճակի, բայց ես երբ շատ մարդիկ իրավիճակի անհանգիստ է, շատ մարդիկ շատ բան են անում, և դա բոլոր ինչ էր վերաբերում, այլ մում էլ մարդկան, որոնք իսկապես տարբեր պատճառներով չեն հաշվել, դա կարևոր է։ Այդ կողմից զանատենց է, և ես շարունակելու եմ ես ճանապարհը, ասելու այն, ինչ ես հաշվում ճիշտ, և շնորհակալություն հայտնելով այն մարդկանց, որոնք մեզ օգնում են և զանգում են և աջակցում են, դա իհարկե շատ կարևոր է, որ իրանք իսկապես զգան, որ այդ շնորհակալության խոսքեր կա, և դա այդ մարդիկ շատ են, որտեղ վատի մասին հեշտ է խոսալ, ես ուզում լավնել միշտ նշեմ։ Երբ այսօր առաջին շահագումն է եղել նախարարի առաջապահության, ես շատ ուրախ եմ և շնորհակալ եմ պարոն Ավետիսյանին, որը Հայաստանից եկել է Արցախ մեր հետ միասին առաջապահության ոլորտը բարձրացնելու, ինքն ունի մեծ փորձ, և ես վստահ եմ, որ ինքը որպես այս իրավիճակում շատ կարևոր ուղղության ոլորտում ամենակարևոր ոլորտներից մեկը կդառնա մեր թվի կարևոր անդամներից մեկը, և անդամների կարևորությունը կդառնա ավելի էֆեկտիվ աշխատող շնորհակալությունը այդում ժամանակավոր բարեկամ ստատարող մեր նախարարի, որը արդեն ինչքան կարողացել է գործել այս իրավիճակում, և հուսով եմ, որ այդ համագործակցության աշխատել են այս իրավիճակում։ Շնորհակալություն, բարձրացնում եմ լավ օր, շնորհակալություն գործարանը։ Հայաստանի դիմումի հիման վրա ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում քննարկվել է Լաչինի միջանցքում ստեղծված իրավիճակը, ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի մեկ տասնյակից ավելի պետությունների դիվանագետներ, այդ թվում բոլոր մշտական անդամները, իրենց ելույթներում պահանջել են Ադրբեջանից ապա շրջափակել Լաչինի միջանցքը։ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի քննարկումը հստակորեն վկայում է Ադրբեջանի կողմից արգելափակված Լաչինի միջանցքի անհապաղ և անվերապահ բացման վերաբերյալ միջազգային ուժեղ և միանշանակ կոնսենսուսի մասին։ Թվիթերյան իր միկրոբլոգում այս մասին գրել է Հայաստանի Հանրապետության արտգործնախարար Արարատ Միրզոյանը։ Հայաստանի դիմումի հիման վրա 3 ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում քննարկվել է Լաչինի միջանցքում ստեղծված իրավիճակը։ Կազմակերպությունում Հայաստանի մշտական ներկայացուցիչ Մհեր Մարգարյանն իր ելույթում ներկայացրել է Ադրբեջանի իշխանությունների հովանավորությամբ Լաչինի միջանցքի փակման պատճառով Արցախում ստեղծված հումանիտար աղետի հետևանքները։ Նաև ՄԱԿ-ի կառույցներին կոչ է արել փաստահավաք առաքելություն ուղարկել Լեռնային Ղարաբաղ՝ տեղում ծանոթանալու ստեղծված իրավիճակին։ Ադրբեջանի ներկայացուցիչն իր ելույթում մեկտեղել է ամեն ինչ ադրբեջանական բոլոր հին ու նոր թեզերն ու կեղծիքները, փորձելով արդարացնել ստեղծված իրավիճակն ու համոզել, թե Լաչինի միջանցքում խաղաղ բնապահպաններն են ու ճանապարհն էլ ամբողջովին փակ չէ։ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի մեկ տասնյակից ավելի պետությունների դիվանագետներ այդ
այդ թվում 5 մշտական անդամներն իրենց ելույթներում պահանջել են Ադրբեջանից ապաշրջափակել Լաչինի միջանցքը, սակայն միայն Իռլանդիայի ներկայացուցիչն է հստակ ու հասցեական ելույթով դիմել Ադրբեջանի իշխանություններին, կոչանելով առանց նախապայմանների վերականգնել Լաչինի միջանցքով տեղաշարժի ազատությունն ու անվտանգությունը, նոյեմբերի 9-ի հայտարարության դրույթներին համապատասխան։ Հայաստանի դաշնակից Ռուսաստանի ներկայացուցիչի ելույթից ակնկալիքներն ավելին էին, քան այն գրավորական կեցվածքը, որն արտահայտել է Ռուսաստանի դաշնությունը ներկայացնող դիվանագետը։ Առանց հասցեական շեշտադրումների նա ակնկալիք է հայտնել, որ տրանսպորտային հաղորդակցությունը լիարժեքորեն կվերականգնվի մոտ ապագայում։ Նրա խոսքով ռուսական կողմը պաշտպանության նախարարության խաղաղապահ զորախմբի, նաև արտաքին գործերի նախարարության ներգրավմամբ վերջին օրերին գործադրում է բոլոր ջանքերը իրավիճակի շուտափույթ կարգավորման համար։ Հետաքրքրական էր Մեծ Բրիտանիայի ներկայացուցչի ելույթը, որը կոչ է արել անհապաղ կերպով բացել Լաչինի միջանցքը։ Հավելել՝ միջանցքի մեկ շաբաթից ավելի փակումը կարող է ծանր հումանիտար հետևանքներ ունենալ, հատկապես ձմռանը։ Բրիտանիայի դեսպանի ելույթն այնքան հետաքրքրական չէր լինի, եթե չլիներ այն իրողությունը, որ Ադրբեջանի նախագահը լիցենզիա է տվել բրիտանական համարվող ընկերությանը Արցախում գտնվող այն երկու հանքերի շահագործման համար, որոնց պատճառով էլ ադրբեջանցիները փակել են Հայաստանն Արցախին կապող միակ ճանապարհը։ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում հնչած Լաչինի միջանցքի ապաշրջափակման մասին կոչերը դուր չեն եկել ադրբեջանցի այսպես կոչված էկոակտիվիստներին։ Այդ առիթով նրանք հայտարարություն են տարածել, նշելով, թե որոշ պետություններ ստեղծված իրավիճակը միակողմանի են ներկայացրել և որ քննարկումները չեն արտացոլել իրական իրավիճակը։ Իսկ իրական իրավիճակը փաստացի հետևյալն է՝ հումանիտար աղետ ստեղծելով կոտրել սեփական հողի վրա ապրել ցանկացող արցախցու կամքը։ Էկոլոգիական շարժման անվան տակ ստեղծված այս ակցիան օրեցօր ապացուցում է, որ այստեղ բացառապես քաղաքական հարց է լուծվում։ Այդ վկայում նաև այսօր Լաչինի միջանցքում հայտնված այս կանանց ձեռքի պաստառները՝ «Թողեք ինձ տուն գնալ, քաղաք Խանքենդի», այսինքն Ստեփանակերտ, ու բնակության հասցե։ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի նիստում Ռուսաստանի դաշնության ներկայացուցչի հայտարարությունը միանշանակ չէր արտացոլում Լաչինի շուրջ ստեղծված իրական իրավիճակը։ Լրագրողների հետ զրույցում այս մասին ասել է Արցախի պետնախարարի խորհրդական Արտակ Բեգլարյանը, որը օրեր շարունակ նստածուցի անում ՄԱԿ-ի հայաստանյան գրասենյակի դիմաց։ Մեղմ ասած, նախընտրելի հայտարարություն չէր, այսինքն՝ բնականաբար հաշվի առնելով իմ կարգավիճակը որոշակի գնահատականների հարցում զսպված ծույցում ցուցաբերում, բայց այն, որ Ռուսաստանի հայտարարությունը իրականությունը չէր արտացոլում, սա ինձ համար միանշանակ է։ Պատճառների մասին կարող եմ ուղղակի ենթադրել՝ հաշվի են առել տարբեր շահեր, փոխկապակցվածություններ, հնարավոր ռիսկեր, բայց սա իրենք պետք է մեկնաբանեն, թե ինչու են այդպիսի հայտարարություններ արել, ասել է Բեգլարյանը։ Ադրբեջանում Թուրքիայի դեսպան Ջահիդ Բախչին ժամանել է Արցախը Հայաստանին կապող միակ ճանապարհի Լաչինի միջանցքի այն հատված, որը ադրբեջանցի այսպես կոչված բնապահպանները դեկտեմբերի 12-ից փակել են, պահանջելով հասանելիություն տրամադրել Արցախում ռուս խաղաղապահների պատասխանատվության գոտում գտնվող արդյունաբերական հանքերին։ Այս մասին են վկայում թուրք դիվանագետի Թվիթերյան էջում հրապարակված լուսանկարները։ Արցախը Հայաստանին կապող միակ ճանապարհը արդեն 10 օր է փակ է, ստեղծված իրավիճակի անելիքների, հումանիտար ճգնաժամի վերաբերյալ միջազգային կառույցների արձագանքի մասին Պանորամա ԿՏՄ-ը զրուցել է վերածնվող Հայաստան կուսակցության նախագահ Վահե Հակոբյանի հետ։ Պանորամա ԿՏՄ. Պարոն Հակոբյան, շարունակում է փակ մնալ Արցախը Հայաստանին կապող միակ ճանապարհը, աշխարհի կողմից իրավիճակը փոխելու գործունքայլեր կարծես չենք տեսնում։ Ինչ առաջնահերթ քայլեր այսօր կարելի է ակնկալել արտաքին աշխարհից և ինչ պետք է արվի այդ ուղղությամբ։ Վահե Հակոբյան. Հիշեցնեմ, վերածնվող Հայաստան կուսակցությունը այդ մասին հայտարարություն է արել, այդ թվում ուղերձներ հղել միջազգային հանրությանը։ Ինքս էլ առիթ ունեցել եմ բավական մանրամասն անդրադառնալու իրավիճակին և առաջնային անելիքներին, կուզեի շեշտել հատկապես մի քանի դրույթ։ Առաջինը, հարկավոր է խոսել ռուսական խաղաղապահ առաքելության նպատակի ոչ թե հարցի ֆորմալ կողմի լիազորությունների մասին։ Իսկ առաքելության նպատակը Արցախի ժողովրդի անվտանգության ապահովումն է։ Հետևաբար, երբ Արցախի ժողովուրդը գտնվում է բլոկադայի մեջ, հումանիտար աղետի վտանգը օր-օրի մեծանում է և Ադրբեջանը եղանակային այս պայմաններում ունակ է գնալ գազի անջատման, բնականաբար առաջնային է դառնում օդային միջանցք բացելու հարցը։ Ռուսաստանի դաշնության անմիջական մասնակցության պետք է փակվի այս հատվածում օդը Ադրբեջանի համար, ապահովի թռիչքների անվտանգությունն ու կանոնավոր օդային կապ հաստատվի Ստեփանակերտի օդանավակայանի և Հայաստանի խոշոր քաղաքների միջև։
Դա թույլ կտա լուծել հումանիտար առաջնահերթ հարցերը և ցույց կտա Ադրբեջանին, որ քաղաքական շանտաժի այս ձեռագիրը արդյունք տալ չի կարող։ Իդեպ, այս մասին խոսելի ժամանակավոր լուծումներ նկատի չունենք, այդ կանոնավոր թռիչքները պետք է պահպանվեն նաև բլոկադայի վերացումից հետո, որպես այլընտրանքային կոմունիկացիա Արցախի և Հայաստանի միջև։ Ադրբեջանը արդեն ցույց տվեց, որ ցանկացած պահի կարող է փակել միջանցքը, ուստի այլընտրանքի արկայությունը անհրաժեշտություն է։ Երկրորդ, ակնհայտ է, որ ռուսական զորակազմի թվի մեծացման կարիք կա, խաղաղապահների առաջադրված բոլոր խնդիրները լիարժեք լուծելու համար։ Եվ այդ ավելացումը բոլորովին պարտադիր չէ համաձայնեցնել Ադրբեջանի հետ, քանի որ Բաքուն իր այս քայլերը ոչ միայն չի համաձայնեցրել որևէ մեկի հետ, այլ կոպտորեն խախտել է նոյեմբերի 9-ի հայտարարությունը, իր ստանձնած պարտավորություններն ու միջազգային իրավունքի նորմերը։ Պետք է ավելացվի խաղաղապահ առաքելության քանակը, տեխնիկան և ընդհանրապես պետք է գործընթացները դուրս գան առաքելության ժամկետային սահմանափակումների տրամաբանությունից։ Խաղաղապահ առաքելության 5 տարվա ժամկետի հարցը պետք է զրոյացված համարել, հաշվի առնելով ադրբեջանական այս սադրանքը և առկա վտանգները։ Այս ամենի համար հիմք կարող է դառնալ նաև Արցախում ռուսական խաղաղապահ առաքելության մանդատը, որի գոյության մասին բոլորովին վերջերս ու անսպասելի կերպով հայտնի դարձավ Հայաստանի վարչապետի պաշտոնը զբաղեցնող Նիկոլ Փաշինյանից, ով հայտարարեց, որ կա նման փաստաթուղթ և այն ստորագրվել է Հայաստանի և Ռուսաստանի կողմից։ Պահն է, որ այդ մանդատը հանրայնացվի և դրա հիման վրա ընդլայնվեն և ամրապնդվեն առաքելության կողմից տրամադրվող անվտանգության երաշխիքները, այդ թվում անտեսելով Ադրբեջանի արձագանքները որպես փաստաթուղթը չստորագրած և եղած պայմանավորվածությունը խախտող կողմ։ Իրավիճակը ցույց է տալիս, որ անհրաժեշտություն է դառնում Արցախի և Ռուսաստանի միջև անխափան, մշտական գործող կապի գոյությունը։ Այդ կապը պետք է գործի Արցախի պաշտպանության բանակի և Ռուսաստանի Դաշնության պաշտպանության նախարարության, արտաքին գործերի նախարարության, պետնախարարի գրասենյակի մակարդակով։ Սա հարցի գլոբալ լուծում չէ, բայց տակտիկական տեսանկյունից անհրաժեշտություն է։ Շատ արագ քննարկումներ պետք է սկսվեն առաջին հերթին Ռուսաստանի Դաշնության, ապա նաև մյուս գործընկերների հետ Արցախի բլոկադան ճեղքելու իրավական հիմքերը հստակեցնելու ուղղությամբ։ Բլոկադան պետք է ճեղքվի հումանիտար առաքելությամբ կամ առաքելություններով, հումանիտար միջանցք բացելով, և եթե հարկ լինի, որ այդ հումանիտար առաքելության ապահովումը իրականացվի նաև ռազմական միջոցներ օգտագործելով, ուրեմն դրանից էլ պետք չէ խորշել։ Հանուն 120 000 մարդու կյանքի և հիմնարար այլ իրավունքների պաշտպանության։ Այս քննարկումները պետք է ակնհայտ դարձնեն Ադրբեջանի համար, որ շանտաժի իր քաղաքականության շարունակման պարագայում այս գործիքը կիրառվելու է։ Շատ մեծ թափ պետք է ստանա անջատում հանուն փրկության բանաձևի կյանքի կոչման ուղղությամբ աշխատանքը, քննարկումները և խորհրդակցությունները բարեկամ և գործընկեր երկրների հետ։ Դժվար է պատկերացնել, թե Ադրբեջանը էլ ինչ պետք է անի, որ աշխարհի համար ակնհայտ դառնա, որ այս բանաձևը Արցախի պարագայում միակ հնարավորն է։ Հիմքում պետք է դրվի 1991 թվականի դեկտեմբերի 10-ի հանրաքվեն և հստակ սահմաններով անկախանալու Արցախի ժողովրդի կամքը։ Իդեպ, այդ սահմանների շոշափելի մասը այսօր օկուպացված է Ադրբեջանի կողմից, հետևաբար Բերձորի միջանցքը այս տրամաբանությամբ ևս կարող է օգտագործվել ճեղքում կատարելու, հումանիտար առաքելություն մտցնելու և Արցախի հետ կապը հաստատելու համար մինչև հետագայում խաղաղ պայմաններում Արցախի և Ադրբեջանի միջև դեմարկացիայի անցկացումը։ Ռուսաստանի Դաշնությունը որպես հայ ժողովրդի դարավոր բարեկամ Հայաստանի հետ նույն ռազմաքաղաքական դաշինքի անդամ, դաշնակից, ինչպես նաև հողի վրա խաղաղապահ առաքելություն իրականացնող երկիր, իր հստակ գործողությունների ծրագիրը պետք է ունենա և տեսանելի կերպով կյանքի կոչի այն։ Այս հարցում ձգձգումը 120 000 մարդու կյանքեր կարող է հարցականի տակ դնել, և բնական է, որ ռուսական կողմի դանդաղելու դեպքում մենք պարտավոր ենք ու ստիպված ենք ընդլայնել խնդիրը դեպի ողջ աշխարհ, դեպի բոլոր բարեկամներ, պետություններից մինչև անհատներ։ Եվ որ շատ կարևոր է, Արցախը անկախ Ադրբեջանի բոլոր քմահաճույքներից պետք է բարձրացնի իր սուբյեկտայնությունը՝ տեր լինելով իր ապագային և իր ժողովրդի անվտանգությանը, հիմնարար իրավունքների ապահովմանը։ Պետդումայի ԱՊՀ գործերով Եվրասիական ինտեգրման և հայրենակիցների հետ կապերի հարցերով հանձնաժողովի նախագահի առաջին տեղակալ ԱՊՀ երկրների ինստիտուտի ղեկավար Կոստանտին Զատուլինը անդրադարձել է ադրբեջանցիների կողմից Լաչինի միջանցքի փակման փաստին, որը Արցախի Հանրապետության և Հայաստանի միակ կապող օղակն է։
Այն ինչ տեղի է ունենում հետևանք է 2020 թվականի պատերազմի այն բանի, որ Հայաստանի ներկայիս իշխանությունը փաստորեն թողել է Ղարաբաղի իր ճակատագրին և դժվարանում է ուղիներ գտնել Ադրբեջանի գործողություններին հակազդելու համար։ Վերջինս իհարկե այժմ շտապում է հասնել արդյունքի գիտակցելով իր առավելությունը, Թուրքիան նրան աջակցում է դրանում։ Ադրբեջանը առաջ քաշեց իր պահանջները, դրանք վերաբերում են ոչ միայն խաղաղության պայմանագրին, այլ նաև նրան, որ Ադրբեջանի ներքին գործը այն ամենն է, ինչ վերաբերում է Լեռնային Ղարաբաղին, ցույց տալով, թե իբր Լեռնային Ղարաբաղ ընդհանրապես չկա, կարծես այն երբեք էլ չէր եղել։ 120,000 մարդը, որ մնացել է Լեռնային Ղարաբաղում, այն նրանց հայրենի հողն է։ Անկախ նրանից, թե ինչ են ասում, նրանք կախված են կյանքի ճանապարհից, որը կոչվում է Լաչինի միջանցք։ Իհարկե, կեղծ պատրվակով իբր հանքերի պատճառով շրջակա միջավայրի մասի մտահոգությամբ են այս ճանապարհը փակել, այսպես կոչված բնապահպանները։ Ընդ որում նրանք հագնում են մորթիա մուշտակներ, իսկական բնապահպանները մուշտակներով չեն շրջում, սրանք մի տեսակ դեր են խաղում։ Նրանք հրահրում են մեր խաղաղապահներին, քանի որ խաղաղապահները պարտավոր են առաջին հերթին կանխել ռազմական գործողությունների վերսկսումը, ինչը և անում են, այն իրենց խնդիրն է։ Երկրորդ, նրանք պարտավոր են ապահովել անխափան հաղորդակցություն, սա այսօր խնդիր է, քանի որ ճանապարհը փակ է։ Բնապահպանական պահանջներին հաջորդեցին տարածքի հասանելիության զննման, անցակետեր տեղադրելու և մնացած այլ պահանջները։ Ես գտնում եմ, որ Ռուսաստանը այսօր շատ բարդ երկխոսություն է վարում Ադրբեջանի և Հայաստանի հետ, բայց հիմնահարցը մնում է, հիշեցնելով, որ առաջին անգամը չէ, որ Ադրբեջանը նման գործողություններ է ձեռնարկում, որ սեպտեմբերին Հայաստանի տարածքում ռազմական գործողությունների հետևանքով Բաքուն մեկ շաբաթվա ընթացքում խորացել է Հայաստանի Հանրապետության տարածք, նա փորձում է մինչև վերջ սեղմել։ Մինչ Թուրքիայի և Հունաստանի միջև լարվածությունը շարունակվում է, Անկարայի կողմից Միացյալ Նահանգներից F-16-երի և արդիականացման սարքավորումների գնման վերաբերյալ հայտարարություն է արել Միացյալ Նահանգների Սենատի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահ Բոբ Մենենդենսը։ Նա անդրադարձել է Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանի դեկտեմբերի 11-ի հայտարարությանը, որում նա ասել էր, եթե Աթենքը հանգիստ չմնա, մենք կհարվածենք։ Սենատում ելույթ ունենալով Մենենդենսը Էրդողանի հայտարարությունների մասին ասել է. Դա ոչ միայն մտահոգիչ է, այլև անընդունելի։ Իր ելույթի ժամանակ Մենենդենսը ցույց է տվել Էրդողանի լուսանկարը Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի և Իրանի նախագահ Իբրահիմ Ռայսիի հետ, ասելով. Բացի Էրդողանի իր երկրում իրականացվող ճնշումներից, նրա դիվանագիտական քաղաքականությունը նույնպես բացարձակապես սարսափելի է։ Եթե մարդու իրավունքների ոտնահարման դեմ կանգնելը ինձ դարձնում է Էրդողանի թշնամի, եթե խաղաղ հայ բնակչությանը սպանելու համար Ադրբեջանի զենքով աջակցության դեմ լինելը ինձ դարձնում է Էրդողանի թշնամին, ասելը, թե Թուրքիան պետք է ճանաչի հարավային Կիպրոսը և հարգի Հունաստանի տարածքային ամբողջականությունը, ինձ դարձնում է Էրդողանի թշնամին, ապա ես հպարտությամբ կկրեմ այդ կոչումը, հավելել է նա։ Որպես Սենատի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահ, ես չեմ հաստատի F-16-երի վաճառքը, քանի դեռ Էրդողանը չի դադարեցնի իր ագրեսիվ պահվածքը ողջ տարածաշրջանում, ասել է Մենենդեսը։ Լեռնային Ղարաբաղը Հայաստանի հետ կապող միակ ճանապարհը արգելափակված է դեկտեմբերի 12-ից ի վեր, խաթարելով այնտեղ բնակվող տասնյակ հազարավոր էթնիկ հայերի համար առաջին անհրաժեշտության ապրանքների և ծառայությունների հասանելիությունը, ասված է Human Rights Watch իրավապաշտպան կազմակերպության կայքում հրապարակված հոդվածում։ Ճանապարհի փակ լինելը թույլ չի տալիս նաև Լեռնային Ղարաբաղի բնակիչներին դուրս գալ այնտեղից։ Հաղորդվում է, որ ավելի քան 1000 մարդ արգելափակված է այս կամ այն կողմում ու չի կարողանում տուն հասնել։ Նրանց թվում են տասնյակ երեխաներ, որոնք դպրոցական էքսկուրսիա են եկել Հայաստանի մայրաքաղաք Երևան և այժմ նրանց թույլ չեն տալիս վերադառնալ իրենց ծնողների մոտ։ Լեռնային Ղարաբաղը արտաքին աշխարհին կապող միակ ճանապարհի երկարատև արգելափակումը կարող է հանգեցնել մարդասիրական սարսափելի հետևանքների։ Անկախ այն բանից, թե ով է փակում ճանապարհը, Ադրբեջանի իշխանությունները և այնտեղ տեղակայված ռուսական խաղաղապահ ուժերը պետք է ապահովեն, որ մուտքը մնա բաց, ապահովելու մարդկանց ազատ տեղաշարժը և հիմնական ապրանքներին և ծառայություններին նրանց հասանելիությունը։ Որքան երկար տևի հիմնական ապրանքների և ծառայությունների խափանումը, այնքան ավելի մեծ է քաղաքացիական անձանց սպառնացող վտանգը։ Անկախ այն հանգամանքից ցուցարարները իրական բնապահպանական մտահոգություններ ունեն, թե այլ դժգոհություններ,
Ադրբեջանը պետք է այնպես անի, որ ճանապարհը բաց մնա ազատ տեղաշարժի համար եւ բողոքի ակցիան չզրկի Լեռնային Ղարաբաղի բնակիչներին հիմնական ծառայություններից, ապրանքներից օգտվելու իրավունքից։ Հումանիտար իրավիճակը ավելի էր սրվել բնական գազի մատակարարման խաթարման հետևանքով, որը Լեռնային Ղարաբաղ մատակարարվում է Հայաստանից Ադրբեջանի վերահսկողության տակ գտնվող տարածքներով ձգվող խողովակաշարով։ Ադրբեջանի պետական գազային ընկերությունը հայտարարել է, որ Ադրբեջանը պատասխանատվություն չի կրում խափանման համար։ Գազամատակարարումը վերականգնվել է դեկտեմբերի 16-ին։ Իրանը ընդգծում է հումանիտար հարցերի կարևորությունը Լաչինի միջանցքում ստեղծված իրավիճակի առնչությամբ, այս մասին այսօր լրագրողների հետ հանդիպմանը ասել է Հայաստանի Հանրապետությունում Իրանի Իսլամական Հանրապետության դեսպան Աբաս Բադախշան Զոհուրին։ Իրանը միշտ ներկայացրել է իր դիրքորոշումը Կովկասի տարածաշրջանի իրադարձությունների վերաբերյալ և դրանք միշտ եղել են հստակ։ Իրանի ուշադրության կենտրոնում միշտ եղել է տարածքային ամբողջականությունը և հարգանքը միջազգայնորեն ճանաչված սահմանների նկատմամբ, բազմիցս նշվել է և շեշտադրվել է հումանիտար հարցերի կարևորությունը Լաչինի միջանցքի հետ կապված խնդիրների առնչությամբ, շեշտել է դեսպանը։ Նրա խոսքով յուրաքանչյուր քայլի ընթացքում տարածաշրջանում հումանիտար հարցերը պետք է լինեն առաջնային և բոլոր հարցերի լուծման լավագույն տարբերակը սեղանի շուրջ բանակցություններն են։ Այդ դեպքում է միայն ուշադրություն դարձվում հումանիտար հարցերին և բնակչության առողջության հարցը կարևոր տեղ է գրավում։ Հույս ունենք, որ իրավիճակը հնարավորինս շուտ կկարգավորվի և ամեն ինչ լավ կլինի, եզրափակել է դեսպանը։ Առողջապահության նախարար Անահիտ Ավանեսյանը այսօր Կարմիր Խաչի միջազգային կոմիտեի պատվիրակության ղեկավար Թիերի Ռիբոյի հետ քննարկել է դեկտեմբերի 12-ից առ այսօր Ադրբեջանի կողմից Լաչինի միջանցքում տեղաշարժի արգելափակման հետևանքով Արցախում առողջապահական ճգնաժամի վտանգները կանխելու հնարավորությունները։ Առողջապահության նախարարությունից նաև հայտնում են, նախարարը նշել է, որ Կարմիր Խաչի աջակցությամբ Արցախից 1 պացիենտ է տեղափոխվել Երևան, սակայն այս պահին էլ պահպանվում է ծայրահեղ ծանր վիճակում գտնվող պացիենտների անհապաղ տեղափոխման անհրաժեշտությունը։ Հանդիպման ժամանակ քննարկվել է Կարմիր Խաչի հետ համագործակցությամբ Արցախից հիվանդներ տեղափոխելու, դեղորայք և մանկական սնունդ հասցնելու հնարավորությունը։ Թիերի Ռիբոն նշել է, որ Ստեփանակերտում Կարմիր Խաչ ունի գրասենյակ, որի միջոցով շարունակում է իրականացնել մարդասիրական առաքելություն և պատրաստ է միջնորդել բուժօգնության և դեղապահովման կազմակերպման շուրջ։ Նախարար Ավանեսյանը ընդգծել է նաև Արցախում բնակչությանը հոգեբանական մասնագիտացված աջակցություն ցուցաբերելու կարևորությունը։ Հայաստանի Հանրապետության 3-րդ նախագահի գրասենյակը արձագանքել է Սերժ Սարգսյանի և նրա դուստրերին հաջորդ տարվա հունվարի 19-ին ապօրինից ակում ունեցող գույքի բռնագանձման վարույթի շրջանակներում հակակոռուպցիոն դատարան հրավիրելու մասին Լուրերին։ Բոլոր հարցերի պատասխանները կտրվեն դատարանում, այս գործով ևս հերթական ֆիասկոն է սպասվում։ Այսօր շատ ավելի կարևոր մեր պետության ժողովրդի, այդ թվում Արցախի մեր հայրենակիցների համար կենսական խնդիրներ կան լուծելու։ Ազգովին կանգնած ենք լրջագույն մարտահրավերների առջև, և սա պետք է ամեն օր, ամեն ժամ, ամեն վարկյան մտահոգի ցանկացած հայի։ Այս պահին որևէ այլ բան կարևոր չէ և ուղղված է ուշադրությունը կարևորից շեղելուն, նշում են Սերժ Սարգսյանը գրասենյակից։ Այսքանը ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, իսկ դուք հետևեք մեր լուրերի թողարկումներին, առցանց հարթակներում կհանդիպենք։